Դասարանի այն աղջիկը, ով դասին անընդհատ ինչ որ մի բան է նկարում։ Իրա տետրի սկիզբը մաթեմա, շրջում ես, հետևի մասը աչք, ունք, պռոշ, քիթ ա նկարած։ Խզբզած ա, ստորագրած ա։ Ինքը դասին անընդհատ այս ինչ որ մի բան ա նկարում, գծում, գծագրում։ Ըտենց ա ինքը դասը լսում։ Եվ այդ աղջիկը ես եմ, և մենք լավ ենք անում։ Բացատրեմ դա ինչա կատարվում ըտեղ։ Յուրաքանչյուր դասի լեկցիայի ժամանակ իմ ուղեղը կարա կենտրոնացած լինի միայն այն դեպքում, երբ ես ինչ որ բան եմ նկարում։ Հիմնականում դա աչք, ունք, քիթ, պռոշ է, ինչպես արդեն ասացի, բայց երբեմն կարող է, օրինակ, դասարանցիներից նկարեի, կուրսեցիներից նկարեմ։ Լավ եմ անում, շատ լավ եմ անում։ Արվեստի մեկ այլ մակարդակ ա։ Ես վստահ եմ, եթե ինչ որ խենթ նկարիչ իմ տետրերը այս սենց թերթի, ինքը ավելի կխելագարվի և կմտածի, որ դա շեդևրալ արվեստի գործեր են։ Դրանց մեջ կարելի է գտնել խորը փիլիսոփայություն։ Վստահ եմ, որ հոգեբանական տեսանկյունից սա ինչ որ շեղվածություն ա կամ ինչ որ լուծում և բացատրություն ունի, բայց դա ինձ այնքան էլ չի հետաքրքրում, այնպես որ bye։